Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ճանահանադրական ղարքի պահպանության եւ ահաբեկչության դեմ պայքարի դեպարտամենտի եւ Շիրակի մարզային վարչության ծառայողները համագործակցելով Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների հետ համալիջ գախտնի քնչական գործողությունների արդյունքում պարզել են, որ Գյումրի քաղաքի բնակիչ ԲԲ-ն տեղեկանալով, որ համակարգացի ԽԳ-ի ազգանը 2022 թվականի սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կոգմից իրականացված ռազմական գործողությունների ար ում անհետ կորելը ներկայանալով որպես ազգային անվտանգության ծառայության աշխատակից բարձրաստիճան պաշտոնատար անձին ազգային անվտանգության ծառայության գեներալին կաշարկտալու դիմաց նշված zincarayoghin իբրգերությունից ազատելու եւ Հայաստանի Հանրապետություն վերադարձնելու գործընթացը կազմակերպելու համար ԽԳ-ից պահանջել է 5 միլիոն ՀՀ դրամ գումար։ Իրսկսեց 5.2 միլիոն 200.000 դրամ։ Ու պարտ կմնա 1.3 միլիոն 300.000 դրամ դե գел իելիքի 4 ժամվա ընթացքում է 2 միլիոն 500 հազար դրամն էլ մնացա ինչ որ սել էր մինչև դեկտեմբեր։ Անտաշ անտաշքում ասենք էլի եթե քիչ եղավ զանգեմ ցեմ զանգեմ ցեմ ալի 100 հազար կա։ 150000 կա 2022 թվականի հոկտեմբերի 11-ին Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության Ծառայության աշխատակիցների հաշգողության ներքո ԽԳՆ պայմանավորված 5 միլիոն ՀՀ դրամ գումարից 1 միլիոն 200000 ՀՀ դրամը Գյումրի քաղաքում փոխանցել է ԲՊ-ին որից անմիջապես հետո վերջինս բռնվել է Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից եւ ներկայացվել վարույթն իրականացնող մարմնին, որի ընթացքում գաշարք տալու նմանակում գախտի քնչական գործողության շրջանակներում ԲՊ-ի մոտից հայտնաբերվել եւ վերցվել է նշված 1.200.000 ՀՀ դրամը։ ԲՊ-ն ձերբակալվել է, նախաքաննությունը շարունակվում է։ Հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ իրեն վերապահված դիազորությունների շրջանակներում շարունակելու է հանցավոր դեպքերի բացահայտման ուղղված գործողությունները եւ քաղաքացիներին հորդորում է ցուսաբերել իրավահպատակ վարքագից։ Ծանոթում. Յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը նապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալացման օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։